Երկար կխոսեմ, այստեղ երևի կանգ առնեմ եւ սիրով պատասխանեմ ձեր հարցերին, շնորհակալ եմ։ Խնդրեմ, եկեք ժամացույցի սլաքի ուղղությամբ կվարեմ։ Խնդրեմ, միկրոֆոն ունենք, տղեկ ջան։ Պան Աշոտյան, ձեզ նախ երկու հարց ունեմ։ Առաջի հարցս վերաբերվում է Լենա Նազարյանի հայտարարությանը գերիների հետ կապված։ Լենա Նազարյանը ասում է, պետք է մեր գերիներին Ադրբեջանից պահանջեն փորձագիտական, լրագրողական, ակադեմիական գիտական հանրույթները։ Պան Աշոտյան, ձեր իշխող թիմը այս խնդրի առնչությամբ երբևէ որևէ քայլ իրականացրել է, թե ոչ, եւ ձեր կարծիքով ինչ մեսիջ է պարունակում Լենա Նազարյանի այս հայտարարությունը։ Կարող ենք ենթադրել, որ նա ուզում է ասել, որ իշխող թիմը ի վիճակի չէ գերիներին վերադարձնել։ Սա առաջի հարցը, եւ երկրորդ հարցը, Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ իր ընտրվելու դեպքում լինելու են քաղաքական ու քաղաքացիական վենդետաներ, մեյիտները փռելու, Թավիշը փոխարինելու է Պողպատյա հեղափոխությամբ, եւ նա իր քաղաքական հակառակորդներին, ընդդիմախոսներին երբեմն անվանական հայտարարություններով է այսպես հայտարարություններ է ուղում։ Նա դիտավորյալ է այսպես իրավիճակը սրում, պարոն Աշոտյան, եւ ինչ նպատակ ունի։ Շնորհակալ եմ հարցերի համար։ Հա, երեք Տիկին Նազարյանը կրկին հայտնի դարձավ, երևի ամբողջ օր ականջները կարմիր էին, այնքան էր հայ ժողովրդը իրան լսում, հասկանում ու նախշում։ Ինչ ասվել է երեկ, ասվել է մարդկանց կողմից։ Ես ընդամենը մի բան կարող եմ հավելել. Տիկին Նազարյանը վերջերս որդի է ունեցել։ Ես երազում եմ, որ Հայաստանում լինի այնպիսի իշխանություն, որ Տիկին Նազարյանի որդին երբեք գերության մեջ չհայտնվի, մեկ։ Երկրորդը, երբեք այդ իշխանությունը իր որդու հասցեին նման անբարոյական արտահայտություններ չանի։ Ես չեմ ուզում, որ բումերանգը ֆրա եւ Լենա Նազարյանի որդին կրի Լենա Նազարյանի քաղաքական մեղքերի ծանրությունը։ Ես ուզում եմ այդպիսի իշխանություն Հայաստանում 18 տարի անց, երբ որ իր որդին մնացած որդիների պես կգնա բանակ, կծառայի խաղաղ, լավ բանակում, պինդ բանակում, կունենա լավ իշխանություն, թասիբով, պլոճիկով իշխանություն, ոչ թե ֆալցետով, հանրապետությունով մեկ ղժղժացող իշխանություն։ Ես այդպիսի մաղթանք կհղեմ։ Ժողովուրդը մնացածն ասել է երեկ։ Ինչ վերաբերում է քաղաքացիական վենդետաներին, հա, ինչ որ ցես բաներ էր խոսում, Նիկոլ Փաշինյանը մի պատերազմ մեր գլխին արդեն բերել է։ Թուրքին, ադրբեջանցուն բերել է մեր հայրենիք, սպանել է մեր 5000 փայլուն երեխա։ Հիմա նա ուզում է հրարել մեկ այլ պատերազմ, եղբայրասպան պատերազմ։ Ես վստահեցնում եմ ձեզ, որ նա իրեն չի հաջողվելու, որովհետև հասարակության, համբերության բաժակը այստեղ է։ Կարող է դա դեռ փողոցներում շատ չի երևում, բայց դա երևալույա հունիսի 20-ի քվեարկությամբ։ Եղբայրասպան պատերազմ Հայաստանում չի լինելու։ Եվ միակ պրոբլեմը, միակ խոչընդոտը մեր ներկայի եւ վաղվա օրվա միջև Նիկոլ Փաշինյանն է, եւ ինքը վերանալու է որպես այդպիսի խոչընդոտ։ Քաղաքացիական բախումների, սադրանքների փորձեր կլինեն, իհարկե կլինեն։ Ես իմ ժողովրդին խնդրում եմ, կոչեմ անում լինել մաքսիմալ զուսպ, մաքսիմալ հավաք, մաքսիմալ պատասխանատու։ Այս ատելության մտնոլորտը պետք է վերացնել, բայց նախ եւ առաջ պետք է վերացնել այս մտնոլորտը ծնող պատճառը Նիկոլ Փաշինյանին, հա, վերացնել քաղաքական իմաստով եմ ասում, բռնության կոչ չի։ Այսքանը, խնդրեմ ջան։ Պարոն Աշոտյան, շարունակելով գործընկերոջս հարցը, կուզեի մի փոքր ավելի շտկող հարց տալ։ Բոլոր կուսակցությունները ընդդիմադիր կարծես միասնականության համերաշխության քարոզան անում։ Մինչդեռ Նիկոլ Փաշինյանը եւ իր կուսակցությունը վենդետաների լեզվով է խոսում եւ միևնույն ժամանակ ակնարկում է, որ լինելու են քաղաքացիական բախումներ։ Ըստ ձեզ, ում նկատի ունի Նիկոլ Փաշինյանը, ով է հրահրելու քաղաքացիական բախում։ Գիտեք, սատանայի մտքերը դժվար է կարդալ, պարզապես պետք է չտրվել սատանայի գայթակղություններին։
Եվ այս դեպքում ես նորից եմ կրկնում, տեխնոլոգիաները կարող են լինել շատ տարբեր։ Ունակ ես ինֆորմացիա ունեմ, ստուգված չի, բայց ասեմ, օդում կախված լուրա, աղբյուրս արժանավատ է, բայց այնուհանդերձ։ Նիկոլ Փաշինյանը հանձնարարել է իր վարչական ռեսուրսներով ապահովող էլեկտորատին, Ժորժան, խնդրում եմ անջատել հեռախոսները, Նիկոլ Փաշինյանը հանձնարարել է ամսի 20-ին վարչական ռեսուրսով իր մոբիլիզացվող էլեկտորատին տանել միջև օրվա առաջի կեսը, այսինքն նիկոլականները, մեր ժողովրդի մոլորյալ մարդիկ կամ վախեցած մարդիկ կամ ես իմ սիրող մարդիկ, գնալու են քվեարկության հիմնականում միջև կեսօր, հետո ինչ որ մի բաները հրահարվելու ընտրական տեղամասերում, ես այսպիսի բան եմ լսել, որպեսզի խաթարվի մնացածի քվեարկությունը, մարդիկ չհասցնեն, բոլորը սովորական մարդիկ, ոչ նիկոլականները գնան քվեարկել, եւ ութին փակվի, ամփոփեն տեսնեն իրանք շատ են։ Մանավանդ դրա հիմքում կա տեխնիկական նաեւ խնդիր, 26 բյուլետեն են տալու մարդկանց եւ քվեարկության պրոցեսը երկար է տևել, այսինքն մի հոգու քվեարկությունը զուտ ֆիզիկական իմաստով ավելի երկար է տևելու։ Հետևաբար նրանց հույսը այն է, որ ինձ հասած տեղեկությունները, որ իրանք իրանց ընտրազանգվածին տանեն ընտրատեղամասեր, հետո չեպեներ սարքեն ընտրատեղամասերում, քվեարկության պրոցեսներ երկարա, ութին փակվի, հաշվեն տեսնեն իրենք կրել են։ Խրեն ըստ դա, կներեք բառս համար։ Սա է։ Ես ինչ որ ես գիտեմ, սա զգալիս ենք, հա, խնդրեմ շո։ Պարոն Աշոտյան, կուզեի անդրադառնայիք ձեր դաշինքի անելիքներին մի քիչ, քանի որ դուք վստահորեն հայտարարում եք, որ հունիսի 20-ից հետո իրավիճակ է փոխվելու այն առումով, որ հնարավոր է, օրինակ, դուք լինեք իշխանության, Հայաստանի անվտանգային խնդիրների թվում ենթադրվում է, որ առաջնային է լինելու այն, որ այս պահին ադրբեջանցիները գտնվում են Հայաստանի ինքնիշխան տարածքում, եւ այդ առումով որոնք են լինելու ձեր դաշինքի առաջնային քայլերը, այսինքն դուք ինչպես եք պատկերացնում նրանց Հայաստանից դուրս բերելու գործընթացը, եւ այս համատեքստում Ռուսաստանից առաջարկ կա հանձնաժողով ստեղծել սահմանների ճշգրտման հետ կապված, այս առաջարկի հետ ինչ է կանելու, որովհետեւ օրինակ գործող իշխանությունը դրա հետ կապված նախապայման է դրել, այն կարծես այսպես օթում կախված մնա։ Գործող իշխանությունը կամ նախապայման դնի։ Ավարտեմ, պարոն Աշոտյան, հետո դուք շարունակեք։ Զարմացա, պարոն Աշոտյան։ Ամեն դեպքում իրենք ասել են, որ իրենք այն դեպքում կհամաձայնեն այդ հանձնաժողովին, եթե հետ քաշվեն եւ այլն։ Դուք ինչ եք անելու այս առաջարկի հետ կապված եւ որոնք են լինելու այն առաջնային քայլերը, որոնք կնպաստեն, որպեսզի ադրբեջանցի։ Շնորհակալ եմ հարցի համար, հա, կներեք պորտկումը, շուտով զարմացա նախապայման ու Նիկոլ Փաշինյան, այն էլ դրսին նախապայման, մի քիչ անհավատալի։ Տեսեք, այս հարցը շատ լեգիտիմ է, շատ ճիշտ հարց է, բայց այս հարցը, խնդրում եմ, չան ճիշտ կընկալեք ինձ, այս իշխանությունների բերնի ծամոնն է դարձել, հա։ Ասում եմ, լավ, դե ինչ կա, բոլոր բանավեճերն եմ ասում, ամփոփում եմ, դե հիմա սենց է ստացվել, դուք ինչ կանեիք, որ սենց է ստացվել։ Կան այս հարցը պետք է տարանջատել երկու կտորի, ոնց թե սենց է ստացվել, հետի տենց ստացվել ու ստացվել է, հա, տենց այդ սենց է ստացվել կտորը պետք է շերտ-շերտ հերձել, ոնց է ստացվել, մենք արդեն գիտենք բազմաթիվ բաներ, խի է ստացվել, ում պատճառով է ստացվել։ Այսինքն նորմալ երկրում, նորմալ միջին տարական այն բանին, չէ, երբեմն եվրոպական երկրների վրա այնպես կատակներ են կանում, չէ, տիպը իրանք տղամարդավարի չեն, այդքան մեր մաչոյական չեն մեր պատկերացումների մեջ։ Կներեք, ամենահարճ երկիր այսօր Հայաստանի Հանրապետությունն է, որտեղ նույն եվրոպական երկրներում դիմակի սկանդալի համար դիմակների վարչապետեր են հրաժարական տվել, միտեղ մանկական նպաստների թեր հաշվարկի համար վարչապետեր են հրաժարական տվել, այստեղ 5000 հոգու գլուխ կերել է, հայրենիքը հանձնել է Թուրքին, հլը մի հատ ասում եմ, թե սենց է եղել, ինչ է կանելու, մենք գիտենք ինչ են կանելու, ճոք ջան։ Ամենակարևոր բանը, ես պետք է շատ ուղիղ ասել, այս ամեն ինչը հիմքում ունի Նիկոլ Փաշինյանի սխալ արտաքին քաղաքականությունը, որը պետք է ուղղել։ Եթե առաջին քարը, քարփինջը սխալ է դրած եղել ու 3 տարի այդ աշտարակը տենց ծուռ կառուցվել է, էդի հնարավոր չի սենց մի անգամից դզել է։
Անկյունաքարային այստեղ շատ կարևոր բան։ Ռուսաստանի Դաշնության հետ ռազմավարական, իրական ռազմավարական վստահելի հարաբերությունների վերահաստատումը։ Ադրբեջանական լոբիստները վխտում են Մոսկվայում, վխտում են երբեք այսպիսի իրավիճակ, որ Հայաստանը, հայերը, հայկական սփյուռքը չկարողանա հավասարակշռել ադրբեջանական տնտեսական, քաղաքական եւ այլ լոբիստներին չի եղել մեր երկրում։ Կան ամենակարևորը վերադարձնել ուղղել հայ-ռուսական հարաբերությունների առանցքը։ Սա աներկբայ է։ Երկրորդը՝ դադարել խաղալ աշխարհակաղակական տարաձայնությունների վրա։ Հա, սա շնույնպես շատ կարևոր է։ Ես շատ շնորհակալ եմ Ֆրանսիայի ժողովրդին, սիրում եմ Ֆրանսիան ու ֆրանսիացիներին, ունեմ ֆրանսիական պետական պարգև, քչերդ գիտեք, Ֆրանսիայից ես ունեմ պետական պարգև ստացել եմ ժամանակին։ Սիրում եմ այդ երկիրը, կրթություն է ինձ տվել, աշխարհայացք է տվել, մշակույթ է տվել։ Բայց ես ուզում եմ նաև հետևյալն ասել. աշխարհակաղակական տարաձայնությունների վրա խաղալ չի կարելի։ Նույնը վերաբերում է ԱՄՆ-ի հետ կապված, հա։ Այս խաղերի պատճառով էր, որ մենք հայտնվեցինք նաև այս փոսում, որտեղ մեր օրոք մեզ երկար ժամանակ հաջողվում էր աշխարհակաղակական բախումները Հայաստանի սահմաններից հեռու տանել։ Ասել, տղեկ ջան, Ռուսաստան ջան, ԱՄՆ ջան, Եվրոպա ջան, խնդրում եմ, այս ձեր ամեն ինչը մեր սահմանից այտենց մի քիչ հեռու արեք, էլի ձեր շահերի բախումները եւ այլն։ Սրանք բերեցին այդ բախումը Հայաստան։ Հայաստանը դարձավ ոչ թե սուբյեկտ, այլ խաղադաշտ, որտեղ անգլիացիք ասում են, ամերիկյան ասացված կա, ասում են, երբ որ փղերը սիրով են զբաղվում, թե պատերազմում են կապչունի, մեկը շրջակայքը քանդվում է, կապչունի երկու փիղ եթե իրար հանդիպում է, կապչունի կռվում է, թե սիրում է, մեկը այդ տարածքը քանդվում է։ Եվ այսպիսի իրավիճակում հայտնվեց Հայաստան, Արցախը բերեցին, սարքեցին աշխարհակաղակական գեոպոլիտիկ պայքարի այն կիզակետ։ Էսա քայլերի հաջորդականություն էլի կարող եմ տեխնիկական իմաստով ձեզ ասել, բայց անգամ ուզում եմ հիշեցնել, որ անգամ այդ դելիմիտացիոն փաստաթղթի նախագծի մեջ, որը որ հրապարակվեց եւ որը ինչպես երեք նախագահ Սարգսյանն ասաց, բա եթե այդքան հայանպաստ էր, խիր սпасում թուրքը գա, վստորը գրի, թե խափում ես։ Ինքը մի քիչ ավելի կոպիտ ասաց, ես դեռ կենսագրությամբ չեմ վաստակել, եւ իտենց իրերը շատ շիտակ իրանց անունով կոչելու իրավունքը։ Ռազմագերիների հարց է, թղթում չկա։ Այդ թղթում չկա ռազմագերիների հարց։ Ռազմագերիների հարց ոչ մի տեղ չկա։ Ինչ են կարել մենք, շատ պարզ ասեմ ձեզ։ Եվրոպարլամենտի այս վերջի ռեզոլյուցիան, որ շատ լավ ռեզոլյուցիա էր, որ անցավ, գործող իշխանությունները ունի 0 ներդրում, 0։ Ես կլրեի այդ մասին, թե ով ոնց է աշխատել, որ հայկական շահերը ամփոփի, եթե Նաիրա Զորաբյանը չհրապարակեր այդ աշխատանքի ամբողջ խոհանոցը, անատոմիան, թվարկելով այն մարդկանց, ովքեր կամ են ուժերին, որոնք այդ ջանքերը գործադրել են, այդ թվում տալով նաև ձեր խոնարհ ծառայի անունը։ Մեր բլոկը, ծրագրային բլոկը անվտանգության Արցախի ամենապրոֆեսիոնալն է գրած։ Եվ դիվանագիտական, եւ արտաքին քաղաքական, եւ բանակաշինության տեսակետից սա մեծ-մեծ բառեր չեն։ Եվ կարծում եմ Հայաստանը այլևս ոչ ոք չի կասկածում, որ օրինակին վերաբերեմ, որ ոչ մեկ չնեղանա, անամեստություն չհամարեք։ Կարող է որպես քրթության նախարար ինձ քննադատեիք ու պետք է քննադատեիք 7 տարի բարդ ոլորտ, բայց արտաքին քաղաքականության մասով կարծում եմ անգամ ինձ ամենաշատ չսիրողները ու մեր թվում լիք այլ մարդկանց վերաբերում են շատ ավելի օբյեկտիվ ու հասկանում են իրականում ով ու ոնց էլ պաշտպանում Հայաստանի շահերը առաջ ու ոնց է այսօր Հայաստանի շահը սկուտեղի վրա մատուցվել աշխարհին լիկվիդացիոն գներով։ Հայաստան այսօր լիկվիդացիոն գներով լիկվիդացվում է։ Էստի համեցեք այլ բուրավետ արևելյան վարձ շուկաներ են լինում, չէ՞, տենց տաբեր բույրեր իրա, այդ տենց շուկա ենք մենք հելել այսօր։ Եվ սա իհարկե այս, ինչպես կասեր Լուսա Հոգի Վահանը, այս մայրամուտը իրոք պետք է կասեցնեն։ Խնդրեմ, հետո դուք, Նարեկ ջան, աղջիկներին ինքզիջես հետո, կներես։ Պարոն Աշոտյան, առավոտյան տեղեկություններ եղան, որ ձեր դաշինքի ձերբակալվել է Արմավիրի նախկին քաղաքապետ Ռուբեն Խլխատյանը, ընտրակաշարք բաժանելու մեջ կասկածվելով։ Ինչ տեղեկություններ ունեք այս մասին։ Շնորհակալ եմ հարցի համար, ուզում եմ տեղեկացնել, որ այսօր ժամը 11-ին տեղի ունեցել Խլխատյանի պաշտպանի և մեր շտաբի ներկայացուցիչ համատեղ ասուլիսը Արսեն Բաբայանի
իրանք պատասխանել են բոլոր այդ հարցերին, ես ուզում եմ վերահաստատել, որ այստեղ տեսնում ենք բացառապես քաղաքական վենդետայի ակտ, որովհետև Նիկոլ Փաշինյան տեսնում է, որ պատիվ ունեմ Դաշնքի վարկանիշը կտրուկ աճերը վերջին մի շաբաթվա ընթացքում, որովհետև Սերժ Սարգսյան Արթուր Վանեցյան տանդեմը գործիչների հանրային պետական գործիչների տանդեմը շատ արդյունավետ աշխատում է եւ քարոշչական դաշտում եւ էլեկտորալ դաշտում եւ մենք այսպեսի հարված սպասում էինք, պարզապես չէինք մտածում, այդքան պրիմիտիվ կգտնվեն, հա, այնքան պրիմիտիվ, որ այդ ամեն ինչ սարքեն ու առաջին լուրը տան մարդամեկին պատկանող ԶԼՄ-ներով։ Հա, այդքան է սարքած, էլի, այսինքն այդ սաղ սարքել են ու տենց ականջին սասել են էքսկլյուզիվ ԶԼՄ-ներին։ Գիտեք ու որտեղից է դուրս եկի, աունը չտամ էս առանց հետը շատ տհաճ աուներ տվեցի արդեն։ Սա քաղաքական հետապնդմանը տանում, սա քաղաքական ակտավոր ուղղված է պատիվ ունեմ Դաշինքի դեմ, դրա հիմքում ընկած է մեր աճող կտրուկ աճող վարկանիշը եւ Նիկոլի ֆոբիաները հունիսի 20-ից։ Մենք զարմանում ենք, թե խիմես չեն տենց բաներ անում, էլի, վախներ արդեն։ Ու այնա շատ կանխատեսել է նախա, շատ կանխատեսելի։ Գործի մարամասների հետ կապված շատ ծանոթ չեմ դուն տեխնիկական դետալների, բայց ամբողջ անտուրաժը միջավայրը հենց այդպիսին է։ Մնացածը իրավական խնդիրը դա չի ազդելու, ոչ վախենալու ենք դրանից, ոչ տուժելու ենք դրանից, ճիշտ հակառակը ավելի ենք նervայնանալու ու կպնենք դրա յախից, այսպես ասած, այդ ակնհայտ է։ Չեմ բացառում, որ դեպքի մասին նաև կտեղեկացնենք միջազգային դիտորդներին, որոնց հետ ինտենսիվ աշխատում ենք գրեթե ամենօրյա ռեժիմով։ Շնորհակալ եմ։ Նարեկ ջան, հա, ձեզ էլ ազիջում։ Նայրան Ալբանդյան, Ազատություն, պարոն Աշոտյան, ձայնագրության թեմային անդրադառնով նախ կարող եք մանրամասնել, ինչպես է ձեր ձեռքին հայտնվել այդ ձայնագրությունը, եւ երեք Տեր Պետրոսյանը խոսելով ձայնագրության մասին բովանդակությունը զիբիլ անվանեց, իսկ կոմպրոմատային պայքարն անընդունել, ինչպես կարծակայինք եք առաջին նախագահին։ Անկեղծ ասեմ, հաճույքով դիտել եմ Լևոն Տեր Պետրոսյանի ասուլիսը։ Ընդունված չի, որ նախընտրական արշավում արդիկ իրար հանդեպ դրական բաներ ասեմ, բոլորը ներվերի վրա են գզգզած մազերով, չէ, ես օբյեկտիվ եմ։ Մեկ էլ Տիգրան Հարզականյանի արշավն էի հավանում։ Իրականում Լևոն Տեր Պետրոսյանի երեկվա պրեսկոնֆերանսը շատ հետաքրքիր էր, շատ։ Առաջին նախագահ, ինչպես երրորդ նախագահ, երկրորդ նախագահ ֆորմի մեջ է, ու այդ լավ կյանքից չի, որ այդ տարիքի այդ կենսափորձի մարդիկ ստիպված մոբիլիզացրել են իրենց կենսային էներգիան, որպեսզի հասկանում եք պատճառը որն է։ Էս օբյեկտիվ եմ ասում, հավեսով նայել եմ, ժամանակ եմ գտել, իհարկե YouTube-ում 1.25 եմ դրել, որ շուտ անցնի, ու բայց նայել եմ։ Ինչ վերաբերում է գնահատականներին, կներեք մանրամասնել, թե ոնց է հասել բուն այդ ձայնագրությունը, ես չեմ կարող, դա ճիշտ չի, բայց ձայնագրությունը վերաբերում է 2019 թվականի նոյեմբերին, երբ Արցախի այդ ժամանակ դեռ նախագահ չէր, Արցախի Արայիկ Հարությունյանը իր կուսակցական պատվիրակությամբ եկել է Դավադիր կապիտուլանտի մոտ աուդիենցիայի, ինձ պատմել են պարզապես, եղել է օֆիցիալ մաս, հետո կամերաները հանել են, ու եղել է փակ մաս, ընդեղ էլ հետաքրքիր բան էր կա, ասեմ ձեզ։ Ինչ վերաբերում է Լևոն Տեր Պետրոսյանին, ես չասացի նոր սերիաներ, պարզապես հետաքրքիր, հա, հետաքրքիր մասեր կան։ Ես այդպեսի բան չասեցի։ Ես այդպես չեմ պատասխանի այդ հարցին։ Կարող է էլի գտնվեն բարի մարդիկ, ավելի այտենց այն, որ ասում է մարդասպանա, օքեյ, այդ համաձայն ենք, ապացուցի, որ նա մարմնավաճառը, կարող է այդ տիպի բարի մարդիկ գտնվեն, ես չգիտեմ, կսպասենք։ Ինչ վերաբերում է Լևոն Տեր Պետրոսյանին գնահատականին, ես նկատեցի, որ առաջին նախագահ մի քիչ խորամանկեց այդտեղ, որովհետև մեկ այդ կոմպրոմատային պայքարը ձայնագրությունները այտենց պիտակավորեց, մյուս կոմից էլ դիմեց Նիկոլին, ասաց, հլեն մեր խոսակցության ձայնագրությունը հրապարակի։ Հիմա եթե ձայնագրություն հրապարակելը վատ է, գարշելի է, զիբիլ է եւ այլն, Մարգելի առաջին նախագահը, ես ուզում Նիկոլը դա հրապարակի, մենք ես հավատում ենք, պետք չի Նիկոլը այտենց կոմպրոմատ գարշելի բաներ անի։ Եթե լավ է, ուրեմն մենք էլ ենք լավ արել, էլի, այսինքն այստեղ հակասություն կար, բայց ինքն ցղծրեց լրագրողները իրան հավեսով ընդունում են, ցղծրեց գնաց, ոչ ոք չհարցրել էt, ես պարզապես դա ֆիքսեցի։ Այսքանը։ Ես ալեմ շնորհակալ։ Նարեկ Իրակոսյան, Factor TV, պարոն Աշոտյան, անդրադառնալով քրկին այդ ձայնագրությանը, Սերժ Սարգսյանն ասես բարի մարդ է փոխանցել, այդ բարի մարդը կարող է ազգային անվտանգության ծառայության նախկին տնօրեն Արթուր Վանեցյանն է Նիկոլ Փաշինյանի հետ աշխատած։
Ես ինչքան շփվել եմ Արթուր Վանեցյանի հետ, ինքը իրոք բարի մարդ է, բայց այս դեպքի հետ կապ չունի հաստատ։ Բարի է, բայց ինքը չի։ Ինքը չի։ Բարի է, բայց ինքը չի։ Ուղիղ ասացի քեզ, Տարիկ։ Պարոն Աշոտյան, շարունակելով այս թեման, տեսեք, դուք ասում եք, այ մենք այս ձայնագրությունը հրապարակեցինք, տեսեք, Դավաճան Նիկոլը խաղաղ ճանապարից հրաժարվել է, բայց այսպիսի վերլուծություններ էլ կան, ասում են Սերժ Սարգսյանի ձայնագրությունը հրապարակելով օգնեց հենց Նիկոլ Փաշինյանին, ասես տեսեք, Նիկոլն ասել է միջև Արցախի կարգավորման հարց չլինի, ես նման փաստաթուղթ չեմ ստորագրի, այսինքն այստեղ ցույց եք տալիս, որ Նիկոլ Փաշինյանը կարևորել է Արցախի կարգավիճակի առաջնայնությունը, կամ Սերժ Սարգսյանն ասում է, թե տղուտ տար գերիներին բեր Նիկոլ Փաշինյանը երկրորդ վարկյանին ասում է, ան պատրաստ ենք տանենք, այստեղ էլ ասում են, տեսեք, բան արեց, առիթը տվեց, որ Նիկոլ Փաշինյանը իր որդին Զոհի հանուն մեր հայրենակիցների, ասում են, թաքնված PR-ն է կապվում։ Շնորհակալ եմ։ Այդ բամբասանքները այս սրա բերելու համար եմ շնորհակալ, որովհետև Նիկոլը Սերժի մարդն է, այդ տենց այդ բանը, այդ զառանցանքը։ Ես լսում եմ առաջին պահից, երբ որ Հայաստանում հայտնվեցին Նիկոլից հիասթափված նախկին նիկոլականները։ Ու հիմա ամենակայֆը գիտեք որն է, այդ ամբողջ կոնտեքստի մեջ, որ մարդիկ, որոնք 18-ին Սերժ էին մերժում, մեր տան տակը քֆուր էին տալիս, 23-ին նշում էին, հրճվանքեր, ես իմինչ էր, հիմա ասում են, դուք եք բերել Նիկոլին, ես էլ ասում եմ, ես եմ ձեզ բերեին տան բակ, ես եմ ձեզ շամպայնը առել, որ դուք Սերժի հրաժարականը նշեք, ես եմ ձեզ տասնյակ հազարներով մարշուտկով գազելներով բերել հրապարակ, շուրջ անազնիվ լինենք, հա, նախքին Նիկոլին երկրպագած մարդիկ հիմա ասում են, դուք եք իրան բերել, ու ինձ հետաքրի այդ տրամաբանական կապը, որն է, ոնց է Սերժ Սարգսյանը, ինչա զանգել է Պողոս Պողոսյանին, ասել է, մի հատ գնա ինձ մերժի, էլի Նիկոլի մարդն է, ուզում եմ անպայման մերժվեմ ես։ Այս զավեշտ է, հա, կարող է մեր ժողովրդի մեջ կա հատված, որը սիրում է այս կոնսպիրալոգիա թաքուն նշաններ, մասոններ, ես իմինչ էլ բան, բայց այս մերը չի, այդ հեռու, գնացեք ուրիշ դաշտերում, հեռու խաղացեք մեզանից այս զավեշներով։ Բայց Արցախի հետ կապած ուզում եմ պատասխանել, այդ ձայնագրությունը այդ մարդիկ չեն հասկացել, եւ նիկոլական պրոպագանդան փորձում է դա ֆրցնել իբր ընդդիմադիր դաշտում ճեղքում առաջացնելու համար, հա, ակնհայտ պրիմիտիվ տեխնոլոգիա, կոպիտ ասած մեզ ուզում են կրվացնել 1-2 իրական ընդդիմադիր այլ ուժերի հետ, որը գուցե մի մոմենտ տատանվեցին, բայց հետո շատ արագ հետ եկան, հասկացան, որ սա նիկոլական մանիպուլատիվ թեզա, այնտեղ ի՞նչն էր Նիկոլի PR-ը, որ ինքը մեր երեխեքի գլուխը կերել, հա, որ ինքը պատերազմ է բերել Հայաստան, որ այնտեղ կար լուծում, որ Արցախը Ադրբեջանի մեջ չի լինելու, իսկ ինքան հենց արեց, որ ոչ միայն ազատագրված տարածքները Արցախից էլ երկու շրջան վրենել Դադիվանք, Շուշի ու Հադրուտ գնացել է Ադրբեջան, այդ հայանպաստն է, ես դրա համար եմ ասում, մոռանում եք, որ այդ ձայնագրության ու քննարկումների արանքում 5000 գերեզման կա, 5000 այդ մարդկանց գալի մասը պատերազմ չի տեսել, ցավ չի տեսել, ես տեսել եմ, եւ չեմ կարող մի խոսքով գլուխները պատով են տվել, այդ մարդիկ, որ ասում են Նիկոլը Սերժի մարդն է, ու մենք Արցախը տա չենք կարող ծախենք, բերեցինք Նիկոլին, որ ծախեն, ուրիշ արծեր։ Բայց ես նման գրառումներ Facebook-ում կարդում եմ նաև օգտատերերի կողմից, որ սրանով օգնեցիք դուք Նիկոլին, Միքայել Մինասյան, եսպես թիմակիցը համարվողների շրջանից, պարոն Աշոտյան։ Ես կարծում եմ, ես էլ եմ Facebook շատ կարդում, բայց եկեք չվերածենք այս լուրջ ասուլիսը, որտեղ ես տրամադրված շատ անկեղծ ու երբեմն չափից ավելի զգացմունքային ձեզը չփվում եմ, չվերածենք Facebook-յան կոմենտները կոմենտելու, կարծում եմ դա ոչ ձեր ոչ իմ մակարդակն է, հա, չգիտեմ ով ինչ արել, մի չեմ մեկնաբանում այդ մասը, խնդրեմ, հա, միջև դուք պատա ձեզ փոխանցվի, ուզում եմ եւս երկու բան ասեմ Արցախյան կարգավորումից, որտեղ է խափում Նիկոլը նորից, երեք մեր երկու բանավեջ նայեցի հանրայինով, ամեկ պլուսով եւ այլն, Սերժ ջան, ձեզ նորից դրել ենք 1000 ներողություն ու գլուխը պատով ա տվել ձեզ այդ կարգավիճակի մեջ դնողը, չորկոտանի երկար ականջավորի տեղ, որ ասում են Սերժ Սարգսյանը ապրիլին ընտրվելուց ասում էր բանակցային գործընթացը փակուղում է, եւ մենք այդպիսի բանակցային գործընթաց ենք ժառանգել, ձեզ ֆրցնում են, որտեղ Սերժ Սարգսյանը ասել է հետեւյալը,
Բանակցությունները փակ ուղում են, որովհետև Ադրբեջանը կոնստրուկտիվ չի եւ Մինսկի խմբի համանախագանները դա ֆիքսել են։ Այսինքն ամբողջ աշխարհը մեր կողմից էլ Ալիևը մեղավոր էր 18-ի ապրիլին եւ մենք վրա էինք եւ բանակցային եւ փաստացի վիճակով։ 3 տարվա մեջ իրավիճակը 180 աստիճան հստականքը շրջեց։ Բանակցությունները մտան փակ ուղու մեջ Հայաստանի պատճառով, Հայաստանի տգետ ղեկավարի պատճառով։ Ադրբեջանը վրա էր, Մինսկի խումբը Ադրբեջանի կողմից էր, դրա համար պատերազմը սկսվեց ու աշխարից մեծ լուրջ մեսիջ դուք չստացաք, մենք չստացանք։ Դրա համար հետո ասում ենք աշխար բխի, մենք ստե կոտորվում ենք, ուր ես։ Այո, աշխարը արդար չի, բայց եկեք մենք ինքներս արդար լինենք։ Մեզ ներկայացրել է տգետ դավաճան ստահակ, որը 3 տարվա մեջ Հայաստանը վրադիր գոտուց դարձրել է ստորադաս գոտի։ Ու մեր բանակցային դիրքերը այդտեղ աճել։ Սերժ Սարգսյանը դա է ասել։ Օգ արեք ձեր, պիրսինգ արեք ձեր քթերի վրա։ Երկրորդը։ Երեք էլ ինչ-որ մեկը դրանցից այդ խոսացող ուսապարկերից ասում էր 2016-ի աշնանը Սերժը խոստովանել է իր Արմյուսի հարցազրույցում, որ բանա, որ կարգավիճակի հարց չկար, Ադրբեջանը չէր համաձայնվում, մենք էլ ենք ժառանգել։ Էս քթերը ցույց տվեցի, չէ՞ ձեզ։ Ինչ ենք ժառանգես, այս Կրեմլի թուղթը դնում եմ ալեմիկոն, պարզապես հիշեցնեմ։ Բայց ախր այստեղ էլ է խափում, որտեղ այդտեղ էլ Սերժ Սարգսյան շարունակում է, ասում է, եւ դրա համար որոշում կայացվեց, որ պետք է ստորագրվի 3 փաստաթուղթ։ Առաջինը Հայաստանի եւ Ադրբեջանի միջև, երկրորդը անմիջապես դրանից հետո Մինսկի խմբի համանախագաների միջև, որտեղ կարգավիճակի հարցը մեխվում է, եւ երրորդը ՀՀԿ կամ ՄԱԿ-ի մակարդակով, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մակարդակով փաստաթուղթ, որտեղ այս բանակցային գործընթացի ճանապարհային քարտեզը լուծում, ամփոփում է, եւ երկրորդ ու երրորդ փաստաթղթերում ամրագրվում է Արցախի կարգավիճակի իմպերատիվ հարցը։ Ինչքան կարելի է մարդկանց էշի տեղ դնել։ Ինչքան կարելի է կարդալ, յուրաքանչյուրը այդքան դեբիլ են, թե այդքան անբարոյական, ես զարմանում եմ։ Տեքստը կարդում ես, տեքստից մի կտորը վերցնում, ասում ես Սերժը ասած բան ասել։ Սերժը շատ բան ասել, երեկ էլ մի երկու բան ասեց։ Այդ էլ ցիտեք։ Ուրիշ հարցեր։ Պարոն Աշոտյան, վերջին օրերին ըստեյության երրորդ նախագահի եւ վարչապետի պաշտոնակատարի միջև հերակա բանավեճ է ընթանում, փոխադարձ մեղադրանքներ են հնչում, ձեզ արդյոք սա վատ չի անդրադառնում ընդհանուր արմամբ ընտրական օրակարգի վրա, մասնավորապես այն մասով, որ Քարոզարշավը եւ այսօր ընտրողը պետք է ծանոթանա քաղաքական ուժերի ծրագրերին, այսօր ձեզ արդյոք այս բանավեճը թույլ է, այսպես ասած, չի խաթարում այս ընթացքը, եւ ընտրողը օրինակ ձեր, այսպես ասած, ծրագրերին որտեղ ինչ միջոցներով այսօր պետք է ծանոթանա եւ նաեւ մյուս քաղաքական ուժերի ծրագրերին։ Շնորհակալ եմ, մասամբ իրավացի եք, ամբողջությամբ կիսում եմ ձեր այդ մտահոգությունը, որ բովանդակությունը կոնտենտը մի տեսակ ստվերում է, բայց մի հատ անկեղծ խոսենք, էլի կոնտենտը կարդացվում է։ Եթե ես այսօր ձեզ հետ ասենց բաց չխոսեմ, գամ փողկապով կարդամ իմ օֆիցիալ թույն հայերենով գրած տեքստը տերմինը կոխարած, քանի հոգի ինձ կհասկանա այսօր։ Քաղաքական դիսկուրսը պլանկենն ենց են իջացրել մեր երկրում, որ ամենաբարդ բաների մասին ստիպած ես ամենակենցաղային օրինակները բերել։ Դու էլ ես քեզանից երբեմն զզվում է դրա համար, բայց այլ տարբերակ չկա, կոմունիկացիոն մշակույթը մտագործանության որակը դարձել է զրո մեր երկրում։ Այս հասկանանք, մեր ծրագրերը բաց են, եւ բուկլետները կան, եւ պատիվ ունեմ KTM կայքում, ժողովուրդ ջան, կարող եք մտնել բաժին առ բաժին նայել, ինչպես կասեն։ Հիմա վերադառնանք այն, որ ասում եք, բանավեճ չկա, Սերժ Սարգսյանը իր հետ բանավիճելու չունի։ Իջայդ ոչ մեկ չի ուզում բանավիճի, որ Սերժ Սարգսյանը, ոչ Արթուր Վանեցյանը, ոչ առաջին նախագահ, ոչ երկրորդ նախագահ չեն բանավիճում, մտրակում են։ Մտրակում են։ Հա, բայց այս անգամ բլիթ չկա, մենակ մտրակա։ Երբ որ երեկվա այդ բանը տենց արտահոսեց, հա, նախագահ, հիմա ոմանք ասում են, «Ահա, ոնց կարելի է»։ Ժողովուրդ ջան, մենք 10 տարի մեղադրում ենք, որ մենք ժողովրդի ձայնը չենք լսում։ Հազիվ լսել ենք, ու ցույց ենք տալի, որ լսել ենք։ Հիմա ինչի՞ մեջ ենք մեղադրում, որ լսել ենք ժողովրդի ձայնը, որ գիտենք ժողովրդի ինչ է խոսում։ Շնորհակալ եմ։
Անաշոցյան, ձեր ամբողջ քարոզարշավի ընթացքում ստեղության դուք թիրախավորել եք իշխանությանը եւ Նիկոլ Փաշինյանին, բայց այնտեղ կա ընտրություններին մասնակցող առնվազն 20 քաղաքական ուժ, որոնք թիրախավորել են հենց ձեզ, հա, պատիվ ունեմ Դաշինքին, նախագահներին, չեք կարծում, որ նրանց այսպես ասած այս ընթացքում խնայելով մենք մի նոր Նիկոլ Փաշինյան ենք այս ստեղության աճեցնում? 26 ուժերի մասին, հա, բոլորը շատ լավ գիտեք ոնց է, ոնց է ստացվել, որ Հայաստանում 26 ուժ է մասնակցում։ Համաձայնեք, որ սա էլ է բարդակի նշան, հա։ Կայացած քաղաքական համակարգի դեպքում չի կարա 26 որևէ պետության մեջ 26 քաղաքական միավոր մասնակցել, դա չի կարա։ Այսինքն դա քաոսի, քաղաքական համակարգի կոլապսի արդյունք է, երբ որ շենքը փլվել է, փոշի քար հելել է վերև։ Սա է 26 ուժի մասնակցությունը, կներեք անկեղծ եմ ասում շատ, դա վկայում է քաղաքական համակարգի տապալման մասին եւ նոր հնարավորություններ որսալու, նոր քաղաքական մտքեր ուղություններ։ Ես չեմ ասում բոլորին պիտակավորեմ, այնտեղ կան ուժեր, որոնք ավանդաբար մասնակցում են, կան ուժեր, որոնք նոր են ստեղծվել, տեսնում եմ այդ ուժերի հետևում ազնիվ մարդկանց, տեսնում եմ, մտավորականներ եմ տեսնում որոշ ուժերի հետևում, ազնիվ մարդկանց եմ տեսնում, տեսնում եմ Նիկոլ Փաշինյանի կլիենտներին, սենց Գյուլչի տայ, վեց-յոթ կլիենտ, այդ օրը ում ուզում ասում եմ իմ այլ ու բիմ էժինա, այս վիճակնա, ու այդ մարդկանց կներեք բարիս համար վայրահաչացնում մեր երկրորդ նախագահի, առաջին նախագահի հասցեին, մենք գիտենք ով, անունները չտամ, թո մի բյուլետենի մեջ ծայրանան, ինչ ասեմ, գիտեմ ում մասին ենք ասեմ, չկան իրանք, որ ես այստեղ անուն տամ, դեպ երբ որ ես անուն տամ, 100,000 մարդ կիմանա իրանց մասին, որ իրանք են խոսում, 1000 հոգի սկի չի նայում կներեք, 20 հոգի մարդ էլ չկա հավաքներին, էլի անուններ չտան կարի, գովազդով չզբաղվենք, տես անգամ այդ պատին ու ջուրը տակնեմ դրել, որ չասեք գովազդը անում, դա անխուսափելի է, դա չեմ կարա փակեմ, վերջին հարցը ես եմ նախավերջին, վերջին 3 հարցը, հա, Նիկոլ Փաշինյանի եւ իր թիմակիցների հետ կարծես ամեն ինչ բաց է, բայց ցավոք մենք ունենք քաղաքացիներ, որոնց խոսույթը, պահվածքը մի փոքր մեղմ ասած վտանգավոր է, այսինքն պատերազմը նախկիններն են, վաղուց արդեն ծախել էին պատերազմը, իրենք են հրահրել, Ռոբերտ Քոչյանը իր պատվալում է պահում գերիներին, այսինքն սա պայմանական անվանենք Նիկոլիզմ, հաջողության դեպքում ինչպես եք պատրաստվում այդ Նիկոլիզմ կոչված արմատախիլ հանել Հայաստանի Հանրապետությունից? Շատ ցավոտ հարց եք տալիս, գիտեք ամեն անգամ երբ որ ես տեսնում եմ իմ երկրի քաղաքացիներին, իմ հայրենակիցներին, որոնք նման կատարյալ անհեթեթություններ են ասում, ես ցավ եմ ապրում, ես չեմ ղժում, չեմ ուրախանում, ես ցավում եմ, ասում եմ, կարող է նաև իմ մեղքը կա որպես նախկին կրթության նախարար, որ չեն կարողացել այդ կրթական տեղեկատվական արժեմ, կարող է, չգիտեմ, բայց մենակ իմը չի ու մենակ կրթության ոլորտի խնդիրը չի, այս տեսակ ընկալումները, այս տեսակ մարդիկ կան անգամ ամենաուժեղ կրթական համակարգով ունեցող երկրներում, ԱՄՆ, Մեծ Բրիտանիա, ձեզ օրինակ, հա, ամենաուժեղ կրթական համակարգը բուհական մակարդակով Մեծ Բրիտանիայում, Ամերիկայի Միացյալ Նահանգներում, այսպիսի բաներ են տեղել կա, քանի դեռ աշխարհում կան մարդիկ, որոնք մտածում են, որ երկրագունդը տափակ է, ու միջազգային ասոցիացիա է ստեղծել դրա համար ու լուրջ PR են անում, ես չեմ կարծում, որ այս երևույթը կարելի է ընդհանրապես արմատախիլ անել, ոչ էլ կարծում եմ, որ մենք հիմա դրա մասին պետք է մտածենք, մենք հիմա պետք է հեռացնենք մայր ուռուցքը, հետո պայքարենք մետաստազների դեմ, իսկ մինչև մայր ուռուցքը չհեռանա, մետաստազների դեմ պայքարել իմաց չունի, եկեք խնայենք այս հարցը հաջորդ իշխանության, հաջորդ կառավարության համար, դարձնելով դա իրոք գերակա, ես էլ դες խոստանում եմ հետևել հաջորդ կառավարությանը նույն բծախնդրությամբ, անգամ եթե իմ ընկերները մեջ լինեն, ոնց որ հետևում եմ այս կառավարությանը, դե որևէ քաղաքական հավակնություն չունեմ այլևս, չեմ ուզում, երբեք չեմ ուզում, չես հավատա, հանձնարարականներ եմ կատարել, տեսել են պոտենցիալով երիտասարդ, ասել են լավ կաշխատի, բայց այդ անձնական պատմությունը արի իմ աստեղ մամլոսերամ չպատ, նախա վերջի հարցը,
Պարոն Աշոտյան, Նիկոլ Փաշինյանը ասում է, որ երկար ժամանակ, այդ թվում նաև 2016 թվականին, միջազգային հանրությունը ներկայացնում էր Ադրբեջանի տեսակետներին համապատասխանող դիրքորոշումներ, որն էլ պատճառ դարձավ ապրիլյան պատերազմի և դրան էլ հաջորդեց Արցախյան երկրորդ պատերազմը։ Փաստորեն Նիկոլ Փաշինյանը սրանով անուղղակիորեն մեղադրում է նաև ՀՀԿ Մինսկի խմբի համանախագահներին։ Ձեր կարծիքով սա ինչ ազդեցություն կարող է ունենալ բանակցային գործընթացի վրա և ինչ հետևանքներ կարող է ունենալ առհասարակ, և եթե կարելի է մեկ կարճ հարցել, Նիկոլ Փաշինյանը քարոզարշավի ընթացքում գոնե միջև հիմա առհասարակ չի խոսել Արցախի ապագայի մասին, նա չի ներկայացրել, թե ինչպես է տեսնում Արցախի ապագան։ Սա չի նշանակում, որ Արցախը առհասարակ դուրս է մնացել իշխող թիմի ուշադրությունից և կոպիտ ասած հրաժարվել են Արցախից։ Իրանք վաղուց Արցախից հրաժարվել են, իրանք եկել են իշխանության Արցախից հրաժարվելու համար, իրանք Արցախից հրաժարվել են միջև պատերազմ, իրանք պատերազմը բերեցին Հայաստան, որ Արցախից հրաժարվեն նաև դեֆակտո։ Ոչ մեկի համար գաղտնիք չի, որ Ստեփանակերտը էվակուացիայի տակ էր նոյեմբերի 5-ին, 6-ին և 7-ին, ոչ մեկ չխափի, դուք հարյուրավոր բարեկամներ, ծանոթներ ունեք, գիտեք, որ Շուշիից հետո ուզում էին հանձնեին նաև Ստեփանակերտը, քննիչ հանձնաժողով կլինի իշխանափոխությունից հետո, այս բոլոր փաստերը կուսումնասիրվեն ու կհաստատվեն, ես վստահ եմ։ Նիկոլ Փաշինյանը իրավունք չունի այլևս խոսելու Արցախից, ինքը չպիտի այլևս մեզ ներկայացնի որևէ տեղ, որևէ տեղ, նա պետք է կրվի այս ընտրությունները ու այլևս երբեք չմոտենա Արցախի սրբազան հողին։ Նիկոլ Փաշինյանը ցելոֆանների երկիր է սարքել, զգացել եք, մարդ ծառայում է, ցելոֆանի տակ է ծառայում, իր բաները ուսապարկել են ցելոֆանային, մարդ մեռնում է, դիակը տանում են, ցելոֆանի մեջ են դնում, ցելոֆանային Հայաստան է սարքել ինքը և կյանքի օրոք, և ծառայության մեջ, և մահից հետո, ինքը իրավունք չունի ընդհանրապես մոտենա Արցախի խնդրին այլևս։ Երկրորդ հարցը որ ներկներեք։ Ես ձեզ ասացի, մենք այնքան փաստեր են հրապարակվել, եկեք Նիկոլի ապուշությունները չշարունակենք տարածել։ Բանակցային գործընթացով Նիկոլ Փաշինյանը պետք է չզբաղվի, վերջ, ինքը չպետք է զբաղվի, եթե մենք հիմա քննարկենք դա ինչ ազդեցություն կունենա, նշանակում է մենք վերցնում ենք մի ֆաբուլա, որտեղ ինքը իբր հելը պետք է Հայաստան ներկայացնի, ոչ, ինքը չպետք է ներկայացնի Հայաստան, ինքը չպետք է ներկայացնի Արցախ, այսքանից հետո, որ հաստատ։ Պատճառները շատ են, և նախ և առաջ մեր մեջ էր պատճառը, ես ասացի աշխարից արդարություն էինք սպասում, ինքներս արդար լինենք մեր հանդեպ, այո աշխարը, այսպես կոչված աշխարը մեզ կցեց, ես դրա համար պարս տեքստով ու մերոնք ասում են արևմուտքը պարտքը Հայաստանին, պարտքը, որովհետև 30 տարի մեզ հրամցրել է արժեամակարգ, որին շատերս հավատացել ենք, արդարություն, human rights, democracy, anti-corruption, ինչ ասես, ու մենք դրան հավատացել ենք, չէ, մենք հավատացել ենք, որ ժողովրդավար պետություն ավելի ուժեղ է, քան ավտորիտարը, մենք հավատացել ենք, որ կա արդարություն ես աշխարում, հավասարի իրավունքներ, հավատացել ենք այնքան ժամանակ, մինչև մի հոգու խաթր Նավալնիի օրինակ, լավ սաղա, մի հոգու խաթր համաշխարային աղմուկ է, լավ, ես այս նախադասությունը բոլոր եվրոպացիների աչքերին ճպսնում եմ, որ երբ որ մի հոգուն իբր թունավորում էին ու նա չմեռավ, ձեզ համար դա ավելի կարևոր էր, քան որ 5000 հոգու մորթում, գլխատում, ուղիղ եթերում սպանում էին։ Այս ուղիղ ասում եմ, նույնը Տիխանովսկայի մասով եմ ասել, կը մի հատ կին, որը ձեզ գեոպոլիտիկ շահերի մեջ պետք է, աշխարհով մեկ ֆրցնում էիք հոկտեմբերին, սարկում էիք, չեմպիոն կա, այս մեր հիվանդանոցները ռմբակոծվող, դպրոցները, ծննդատները, հատ-հատ ասել եմ, ու էլի ասելու եմ բոլորին։ Վերջին հարց։ Պարոն Աշոտյան, ինձ հետաքրքրում է, պատիվ ունեմ Դաշինքի, հա, քարոզարշավի ընտրած ռազմավարությունը, նա նկատում ենք, որ առանցքային դեմքերը Սերժ Սարգսյան, Արթուր Վանեցյանը
կոպիտ ասած մարդամեջ դուրս չեն գալիս, այսպես փակ դալիճներում ձեր համակիրների հետ են հանդիպում, բայց ընդունված է, որ Քարոզարշավին պետք է գնալ բակեր, փողոցներ, հանրահավաքներ անել, մարդկանց դռները եւ ձայն ուզել։ Ինչն է խանգարում Սերժ Սարգսյանին, ինչ որ խնդիր կա, բարդություններ ունի հասարակության մեջ դուրս գալու։ Ես սպասում եմ, որ վերջում տենց մի հատ կեղտոտ հարց փորձնելու եմ, իբրտոս ձեր տեղեկությունները թերի են, հարգելի լրագրող։ Նայեք մեր ընդրաշավի ամբողջ Միջոպ է ավարտել, լավ չեք նայել, Սերժ Սարգսյանը այն օրերին, որ հասցնում է մարզից գալ Երևան, նախկին քաղաքապետ շատ սիրված իմ ընկեր Տարոն Մարգարյանի հետ շրջում է Երևանի փողոցներով, բակերով, նկարվում է այդ ամբողջը գրեթե ամեն օր, երբ որ նախագահ հասցնում է մարզից վերադառնալ Երևան։ Ձեր տեղեկությունները թերի են, մենք ոչ մի բարդույթ չունենք, հակառակը հասարակության մեջ որոշակի կարոտ կա։ Կարող է մեր ժամանակ ամեն ինչ լավ չէր, բնականաբար, կարող է մենք էլ սուրբ չէինք, իսկ ով է սուրբը, ով է սուրբը, բայց կար ապահովության զգացողություն, կար կայունություն, կար կանխատեսելիություն, մարդիկ այս օրերին ոչ թե մտածում էին ոնց գտնեն իրանց երեխեքի դիակները կամ ոնց անեն, որ մի կտոր հաց վաստակեն, այլ մտածում էին ամառը որտեղ են անցկացնելու։ Կենցաղային մակարդակի բան եմ ասում, քանի մարդ գիտեք հիմա Հայաստանում, որ մտածում է ամառը որտեղ անցկացնելու։ Ո՞ւմ է դա այդ տվշ։ Ոչ մեկին։ Կենցաղային մակարդակով դուք հասկանում եք, մենք նորմալ կյանքով բոլորս գիտենք, երբ ենք արթնանում, գիտենք, երբ ենք քնում, գիտենք արանքը ինչ ենք անում, ոչ մեկիս մոտ չկա Հայաստանում նորմալ մարդ, կապ չունի ընդդիմադիր, թե դեռ իշխանում, որի հոգեվիճակը նույնն է, որի կենսառիթմը նույնն է, եւ այս ամեն ինչը բերել այո մի տեսակ կարոտի մեր հանդեպ։ Ինչքան ապիկար պետք է լինել, չէ՞, որ այդ համաժողովրդական սերը 3 տարվա մեջ վերածել ատելության ու ունենցանել, որ մեզ ուզեն հետ բերեն։ Ինչքան ապիկար պետք է լինի։ Ահա ուզում ձեզ հետ բերի բան Հաշոյան։ Այս հիմա հակակարողություն ես անում, կբողոքեմ ձեզ։ Չէ, բայց ո՞վ է ուզում, ես հարց եմ դարձրել։ Հասարակությունը, Նարեկ ջան, հասարակությունը դա մեր միջանտրությունները ցույց կտա։ Ահագին։ Ահագին, որպեսզի մենք արդեն Հայաստանին մեր շնորհքը, գիտելիքները փորձը ծառայեցնելու հնարավորություն ունենանք։ Ահագին։ Շնորհակալ եմ, մինչ նոր հանդիպումներ։